2023 թվականի մարտի 26-ին Շիրակի մարզի Անիև Սյունիքի մարզի Սիսիան համայնքների ավականու արտահերտ ընտրությունների անցկացման համար կազմավորվել էր 61 ընտրական տեղամաս։ Ընտրությունների դիտարկման համար հավատարմագրվել և դիտորդական առաքելություն են իրականացրել 1 հասարակական գազմակերպության և 1 դաշինքի 55 դիտորդ, 15 զանգվածային լրատվության միջոցի 74 ներկայացուցիչ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովակիմյանը նշեց, որ մինչև այս պահը որևէ դատական բողոքարկում հանձնաժողովը չի ստացել։ Նա նաև ընդգծեց, առաջին անգամն էր, որ թիմ ընտրությունների հեռարձակման ժամանակ տեսագրության վրա տեսանելի էր իրական ժամանակը։ Նկատենք, որ նախկինում այս համակարգը կիրառվել է միայն ազգային ժողովի և Երևանի ավականու ընտրությունների ժամանակ։ Սիսիան համայնքում ունենք մի տեղամաս, որտեղ 33 ընտրող էր հաշվարված, և բայց փաստացի ըստ վարչական շրջանի ղեկավարի մշտական հիմունքներով այդ գյուղում բնակվում է ընդամենը 7 բնակիչ, այսօր արդեն կարող եմ ասել, որ այդ օրը ընտրություններին մասնակցել է 33 հաշվարվածներից 11-ը։ Նախագահը նշեց, որ պետությունը հաշվարկել է ընտրությունների գործընթացը կազմակերպելու ծախսը, ըստ այդ հաշվարկի 1 քվեի ինքնարժեքը կազմել է 120 000 դրամ։ Այս դեպքում շատ կարևոր է, որպեսզի ամբողջ համակարգը, այսինքն օնլայն հեռարձակում անկախ նրանից, թե որ տեղամասում քանի ընտրող և որքան ամենափոքր թվով ընտրող ունեցող տեղամասում անգամ ապահված լինի օնլայն հեռարձակման, որպեսզի բոլորը հնարավորություն ունենան հետևել ընտրությունների ընթացքին։ Ընտրական փուլում գործարկված 87 տեխնիկական սարքավորումից ընդամենը 7-ն են խնդիրներ ունեցել, որոնք անմիջապես վերացվել են։ Չի եղել որևէ դեպք, երբ դադարեցվի սարքավորման աշխատանքը։ Ընտրությունների կազմակերպման համար պատասխանատվություն ստանձնած սահմանադրական մարմինը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ձեռնարկել է միջոցառումներ հաշմանդամություն ունեցող ընտրողների ընտրական իրավունքի իրացումն ապահովելու համար։ Բոլոր 61 տեղամասային ընտրական հանձնաժողովներում առկա են եղել բրայլյան կաղապարներ, նաև քաղաքական կուսակցությունների և կուսակցության դաշինքի բրայլյան տպագրությամբ ցուցակներ։ Բավականին մրցակցային մասնակցություն ենք ունեցել, Անի համայնքում գրանցված է եղել 1 դաշինք և 3 կուսակցություն, իսկ Սիսիան համայնքում 3 կուսակցություն, ընդհանուր կարող ասել, որ 5 կուսակցություն և 1 դաշինք է մասնակցել այս երկու համայնքների ընտրություններին, այս գումարային տարբերությունը պայմանավորվում է, որ 1 կուսակցություն երկու համայնքներում էլ մասնակցել է։ Կարոզարշավի ընթացքում Մանի համայնքում ստացվել է ընդամենը 1 հարցում, դիմում բողոք չի եղել։ Սիսիանում թիվ 34 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը ստացել է 1 հարցում և 4 դիմում բողոք, որոնք վերաբերել են պաստառների սխալ փակցմանը։ Խնդիրը օպերատիվ լուծում է ստացել։ Բողոքներում անդրադարձ է եղել նաև համացանցում քարոշչության հետ կապված խնդիրներին։ Մեր օրենսդրությունը համացանցային լրատվամիջոցներից պահանջում է ապահովել ոչ խտրական պայմաններ։ Ոչ խտրական պայման և եթե ընդհանուր օրենսդրությունը դիտարկենք, ոչ խտրական պայմանները վերաբերվում են օրինակ վճարովի կոնտենտ տեղադրելուն, օրինակ եթե որևէ լրատվամիջոցի որևէ քաղաքական ուժ հրավիրում է օրինակ լուսաբանման, որ զբաղված է տվյալ լրատվամիջոցը զբաղված ընտրությունները լուսաբանելով օրինակ, և եթե նրան այդ լրատվամիջոցին օրինակ հրավիրեն, այդ լրատվամիջոցը օրենսդրության տեսանկյունից հրաժարվելու իրավունք չունի։ Միևնույն ժամանակ սահմանադրությունը թույլ չի տալիս, որ համացանցային լրատվամիջոցների թողարկած նյութերի բովանդակությունը քննարկման թեմա դառնա որևէ քաղաքական գործչի կողմից, եթե տվյալ նյութում չկա զրպարտանք վիրավորանք։ Ընտրությունները կազմակերպվել և անցկացվել են ընտրական օրենսգրքով սահմանված բոլոր ժամկետների պահպանմամբ։ Նարնեղ Ղուկասյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։